Էլեկտրաէներգիայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում Վահնիկում սալիկները նորից ճաքել են։ Ձերոնց առած սալիկներն են, հանել զոքանչ հավաքածու։ Պետքա գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեինք։ Իտալականը թանկա։ Թանկ չի։ Թանկա։ Թանկ չի։ Թանկա։ Ասեցի թանկ չի։ Հայելի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալականա։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ճահրին վարիր, վարիր, ինչպես աղբյուր վարարիր, դու սիրտնի բորբոքրով, ես Արմենին փախնելուց արդեն իմ համար ամեն ինչ պարզ էր, ուրեմն մի կան մահացել էր։ Ուրեմն հենց հիմա կգնանք ոստիկանություն ու ես ամեն ինչը հենց այնտեղ կպատմես։ Դուք արդեն ամեն ինչ գիտեք, առանց ես գնացեք բռնակ։ Առանց քո վկայության Օլեգ ոչ ոք չի հավատա։ Երբ որ ես բանտում հայտնվեցի, Անուշը սա ինձ տվեց ու ասաց, որ իրան պաշտպանել է։ Ու հավատացրեց, որ ինձ էլ է պաշտպանել։ Ու ճիշտ էր ինքը, ու հիմա ուզում եմ, որ անպայման այն քեզ մոտ լինի։ Ես անգամ ոչ մեկ ինձ չի կարող խանգարել։ Ոչ դու Սոկրատ, ոչ էլ քո հավատարիմ շունը։ Շեֆ, այդ սատանեն մեզ պատասխանատալու։ Դու մի մտածի, ես դրա հախից կգամ։ Շատ Դե, սա էլ իմ փոքրիկ տունը, այստեղ մենք միասին կապրենք որպես իսկական ամուսիններ։ Շատ լավ է, ես մի փափագունը իրականացավ։ Իսկ էլ փափակ չունես։ Է, ունեմ, շատ ունեմ, երկրորդս գիտես որն է, որ թուն ինձ լիքը տղաներ պարգևես։ Բա որ աղջիկ լինի։ Չի գրնալ լավ, որովհետև արդեն 4-րդ ծերունն է մեր ազգին մեջ, տղա կծնվեն բոլորը։ Մեր ցեղում էլ արդեն 4-րդ ծերունդն է միայն աղջիկներ են ծնվում։ Իմ նման սիրուն փոփոխ հրաշք աղջիկներ, այնպես որ պատրաստվի, որ աղջիկներիդ ուսերի դրած մեծացնես։ Չլար, ես փափագմ ունիմ, որ 7 տղաներով պիտի սեղան նստեմ, այնպես որ թմնիդի ծանրություն դիգադարացես։ Լավ, բայց տես հա հայրո, մինչև հարսանիկը դու էստեղ բազմություն ես քնելու, ես ներսի սենյակում։ Էդքան թաժան մի եղիր Լուսնյակ։ Եթե համաձայն չես, համաձայն եմ, համաձայն եմ։ Միայն թե դու միշտ իմ քովը գեցի։ Քովդ եմ, քովդ։ Դե լավ, դու պարկի մի քիչ հանգստացի, ես գնամ Բաբկենենց տուն։ Գնամ իմանամ արփին ոնց է, սիրտս նենց հացավում է տերեխու համար։ Ինչ Ռայան հերախոսով ասելա, որ արփին ձերփակալել են։ Տիկոյի դավաճանության մասին բոլորովին մոռացել եմ։ Կարևորը ինձ չմոռանաս, Լուսնյակս։ Չեմ մոռանա։ Անգամ չերազես դրա մասին։ Ես արփին ուղղակի շատ-շատ եմ սիրում։ Ափսոս, որ այդ երեխուն տենց երես են տվել, բայց դու մեր աղջիկներին երես չտաս։ Մորցար, տղաներին, սե տղաներին։ Հա, լավ, տղաներին։ Նախքին սկեսուրս մի շատ լավ բան այն սովորեցրել։ Տղամարդուն լսի, սիրալի ժպտա,
համաձայնվի ու արանեց, ոնց որ քեզ ահարմար։ Գրացի։ Է։ Չլարդ պես, լուսնյակ աղջիկ, հայրոյից միշտ դղաներ պիտի ծնվեն։ Բաբկին, եթե ուզում ես իմանալ, Արեգն էլ է հանցագործ, նրան էլ է պետք պատասխանատվության ենթարկել։ Բայց ինձ դրանից վախենալով ինքը ես քան ժամանակ չէր խոսում։ Գոռա, Արմենը, Արեգը, Միկայի բոլոր ընկերներն էլ հանցագործներ են։ Թմրանյութեր, կռիվներ, բռնաբարություն, ո՞ր մեկը նշեմ, Բաբկեն։ Դրանց գլուխը Միկան ա եղել, իր հորն ու մոր փողերով վերվերա թռել։ Բայց ես մի բան չեմ հասկանում։ Նրանք բոլորն էլ հարուստ ընտանիքների երեխաներ են, ինչի են բոլորով ենթարկվել Միկային։ Որովհետև ինձ թվում է Միկան իրանց պարագլուխ է եղել։ Ես ինձ թվում է մենք նույնիսկ պիտի շնորհակալ լինենք նորեկից։ Ինքը գոնե խոսած, իսկ մնացած Միկայի ընկերները միջև մա լռում են։ Չգիտեմ, Բաբկեն, ամեն ինչ շատ խառն ա։ Աստված իրանց հետ մենակ թե արփիս ազատ արձակեն, ուրիշ բան չեմ ուզում։ Պողոսյան ինչ եղավ չեմ հասկանում, այսքան երկար ա տևում հարցաքննությունը։ Հնարավոր ա։ Իրանք դեռ պետք է 100%-ով համոզվեն, որ Օլեգը ճիշտ ասում։ Կարող ա կասկածեն, որ մենք ենք իրան համոզել բերել, որ ինքը խոստովանի։ Բայց դա այդպես չի։ Գիտեմ, բայց դա դեռ պետք ա ապացուցվի։ Հա, Պողոսյան, ինչ պարտվեց, ինչ որոշեցիք։ Ահա, սա Ռոբերտ լսում եմ։ Հա, ինչ կա։ Ինչ։ Ինչ էլ, ասա ով ա։ Բա հիմա ինքը որտեղ ա։ Բա այդ գյադեն։ Քոր ես դրա։ Ինչ է, ով էր սան։ Խոսա, ով էր, ինչ էր ասում։ Սան, խոսա, բան ասա, հասկան, ինչ է եղել։ Երեսիդ գույն չկա։ Ո՞վ էր զանգուղը։ Միկայիս։ Ինչ Միկայի։ Խոսա, ո՞վ էր զանգուղը։ Ոստիկարությունից էր իմ ծանոթ մարդն էր։ Ասել էի, որ Միկայի գործով նորություն իմանա, անպայման ինձ զանգի։ Հա, հետո։ Ասա, նորություն կա՞ր։ Հա։ Պարզվում ա Միկային արդին չի սպանը։ Բա ո՞վ ա եղել։ Միկայի ընկերը Արմենը։ Ընկերը։ Հա։ Պատկերացնում ես մարդուկ։ Կյանքիս ամենամեծ սխալն է իմ անելու այդ անմեղ երեխուն բերդ նստացնելով։ Մի րոպե, մի րոպե։ Այդ երեխուն հանգիստ թողան։ Բա ոնց են իմացել, որ Միկային սպանողի իր անգերն ա։ Բռնել են դրան, հա։ Բռնել են։ Չէ։ Բա ինչ են կանգնել։ Քերքել գնանք, գտնենք այդ լակոտին, դենանք ինչ ա եղել։ Ուշա։ Շատ ուշա։ Տղային հարցաքննեցինք։ Նրա ասածները համընկնում են պատահարի առնչությամբ կատարված հետաքննության արդյունքներին։ Իրական հանցագործը Միկային ու ընկեր Արմենն է եղել։ Իսկ աղջիկս Արփի հետ ի՞նչ ա լինել։ Ինչ որոշեցիք, Պողոսյան, Արփին ազատ կարձակեք, չէ՞։ Հա, ամեն ինչ պատրաստ է։ Շուտով Արփին ազատ կարձակեն։ Այս գործով ոչ թե Արփին մարդասպան ա, այլ ամենամեծ դժողը։ Արփիս ազատ կարձակեն, ազատ կարձակեն։ Այ տենց բանիշ, այ ամենակարևոր էնա, որ վերջապես ես ու հայրս կամուսնանանք, բայց մի հատ վատ բան կա դրա մեջ, են տիկոն ու անամոտ սարան էլ կպանում ես,
Բայց երևի բարին է դա, Լուսինե ջան, մեկդ մյուսի հանդեպ քեն չեք պահի։ Երջանիկ կապրեք, ի՞նչ ա եղել։ Լավ, դու ասա տեսնեմ Արփին ո՞նց ա։ Վայ Լուսինե, պարզվում ա, Արփին չի սպանել Միկային։ Բա որ Արփին չի սպանել, Ռուբենն էլ չի սպանել, ո՞վ ա սպանել։ Ասում են Միկայի ընկերներից ա։ Ա, այդ դեպքում բա ինչ են Արփին զարփակալել։ Հանգիստ, արդեն ազատ են արձակել, ուր, որա տուն կգա։ Վայ, ինչ լավա, վերջապես, շատ լավա, հանգիստ խղճով հարսանիքը սկանենք, սիրում եմ, որ ամեն ինչ լավա ավարտվում։ Լուսինե, բայց պիտի ասեմ։ Ինչ։ Չէ, պիտի ասեմ, չեմ կարող չասել։ Ասա։ Լուսինե, ես դիկոյից նման բան չէի սպասում։ Իզուր չի էլ ժողովուրդ ասում, մարմանդ գետից վախեցիր։ Բա, ես որ քեզ ասում էիր, չէ, սենց չի նենց հա, ասում էիր, որ ես եմ մեղավորը։ Տեսար, այդ տանը ինձ մենակ սկես ուրուս էր սիրում։ Հիմա բա ես ինչ եմ անելու առանց վետայի։ Չէ, բա ձիր օգտուցի ծաղում ես, բայց իմ համար տխուր կանցնի։ Ահ, Լուսինե ջան, վախ իմ սիրելի Հարսիկ ջան, ոնց եմ ես առանց քեզ ապրելու։ Վայ Լուսինե ջան, ես ինչ արեցի, ինչի գնացի։ Մամ, լավ է, սկիտ վերջը տուր, այ մամ, Լուսինեն հա չի մեռել, հակառակ հիմա երջանիկա գոհա մեզանից, հասկանում ես այ մամ։ Այ Տիգրան տղա, մի Լուսինեն ինչեր որ չկարողացար կողքիդ պահես, հիմա էլ սարա ես բերելու, նստացնես գլխիդ մանտաս, երեխուն էլ բրոշկի պես դոշիդ կպցնես։ Երեխու մասին էլ գիտես, հա մամ, Լուսինեն ա չէ ասել։ Հա, գիտեմ, բայց Տիգրան ջան, ասա ինձ, խնդրում եմ, ես քո հանդեպ վատ մայր եմ եղել։ Մամ, ես նեզ բան եմ ասել։ Բան չի, սենց օին խաղացիր գլխից, հա այ տղա ջան, ինչ ինձ խայտառակ արեցիր։ Մամ, ինչ խայտառակ անել, սխալ քայլ եմ արել, սխալ մարդու հետ եմ ամուսնացել, ուզում եմ սխալս ուղեմ, դրա խայտառակ անելը որն ա, մամ։ Մի անգամ էլ ենքո ոչ ու փուչ հերդ, տուն եկավ ու… Դավելի մամ, պապային հիշեցիր հիմա էլ։ Սուս մնա, սուս մնա, նստի տեղդ ու լսի ինչ եմ պատմում։ Ուրեմն մի օր քո շատ պաշտելի մրոտ տրակտորից թերդ կեղտոտ շորերով ներս եկավ։ Հե, կնիկ ջան, բաժանվում եմ քեզանից, ուրիշին եմ սիրահարվել, գնում եմ իրա հետ ամուսնանա։ Մամ, բա ես ուր էի, ո՞նց ա որ չեմ հիշում։ Դա միջև քո լուս աշխարհ գալն էր, տղա ջան։ Ես էլ ասում եմ, եթե տես բան եղած լիներ, մամ, կհիշեի էլի։ Լսի, ուրեմն քո շատ պաշտելի հայրդ եկավ, բա Սվետլանա ջան, կնիկ ջան, բաժանվում եմ, աշխարհը շուռ եկավ գլխիս, ես Սվետլանաս, քաղաքում ուսումս առած, բարձրագույն կրթությունը ստացած, ռուսերենի մասնագետ, ու հետ գնամ հորանցս տուն, չէ, դա լինելու բան չէր, հերս տեղն ու տեղը տան մեջ պարանով կկախվեր։ Մամ, են ժամանակները ուրիշ էին, մարդիկ ուրիշ ձև էին մտածում։ Ոչ, հենց են ժամանակ էին մարդիկ գլխով մտածում, իսկ հիմա ես չգիտեմ դուք ինչով եք մտածում։ Լավելի մամ։ Լսի, սուս մնա ու լսի մինչև վերջ։ Այդ ժամանակ, որ հերը տասեց ուզում ա բաժանվի, ինձ մենակ մի հարց էր հետաքրքրում, թե
Էդ ում հետ ա ուզում ինձ Սվետայիս փոխի։ Ասեց։ Ասեց։ Էն էլ ոնց ասեց։ Իրեն մրոտ ձեռքերով գլխարկը ուղեց, հպարտ-հպարտ կանգնեց, թե մեր գեղի հաշվապա Լարիսի հետ եմ ամուսնանում, ականջներս խլանար չլսեն չեր ասում, աշխարը փուլ եկավ գլխիս, աչկերիս առաջ սևացավ, ես հոգիտ էի էդ Լարիսնովա։ Հետո վեր որ ման։ Քո սառայի նման անմարդ մեկը, որ իր երեխեքին պահելու համար սկզբից գյուղի տղամարդկանց էր իրանովանում, հետո էլ է տղամարդկանց փողերն էր իրանովանում։ Լավ էլի ման, սառան իմ էդ փողի համար չի ամուսնանում ման։ Հերդ էլ էր տենց ասում, բայց հո Սվետան խելքը հացի հետ չեր կերել, որ իրա բոյով բուսատով ամուսնուն հրամցներ Լարիսին։ Հաջորդ օրը գյուղի ջահել հարցերով վեր կացանք ու գնացինք Լարիսի տուն, որս բահով, որս եղանով, որս ճիպոտով, բայց դու մի ասա, այդ օրը Լարիսը մեր գյուղի անասնաբուժի հետ դե մի խոսքով։ Մի խոսքով մամ, Լարիսին խայտառակարիք ու գյուղից քշեցիք, չէ՞։ Էն էլ ոնց խայտառակարեցինք, էտել ու էտ, էլ Լարիսի ոտը գյուղում չերևաց, հերտել դրանից հետո սսկվեց ու ամբողջ կյանքը կողքիցս էն կողում չգնաց։ Հիմա տղա ջան, ասածս ի՞նչ ա, ասածս նայա, որ սառային մի հատ լավ տն տղի, անցյալը, ներկան, հետո տուն բեր, այ տղա ջան։ Մամ, լավ, ես գնում եմ սառային բերեմ, հետը ծանոթացնեմ։ Ես գիտեմ, որ դու կիրթ կուլտուրական կին ես, շատ լավ ես ընդունելու մամ սառային, չնեղացնես, հա մամ ջան, դե քեզ լավ նայի, ես շատ չեմ ուշանա։ Գիտես, որ կիրթ կուլտուրական կին է, դրա համար էլ սենց օին գլխից խաղացիր։ Է, Լուսինե ջան, Լուսինե ջան, նա ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը և դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա ուղղորդում է քեզ քո փնտրած վայրը և քո կապն է մտերիմների հետ։ iOcean X8 քո սմարթֆոնը Reach Electronics-ում։ Ռուբեն, գզանգի, ուսով եմ չզարմացար, որ ինձ աստեղ ես տեսնում։ Ճիշտն ասած, մի քիչ զարմացա, չէի սպասում։ Մի անհանգստացի, ես քեզ ինձ շատ ժամանակ չեմ խլելու։ Էլեն, խնդրում եմ տենց բաներ մի խոսի, հա։ Բարի գնանք, ներս խոսենք հանգիստ։ Ռուբեն, եթե քեզ տահաճեմ ներկայությունը, ես կարող եմ առաջարկս ես տեղաներ։ Էլեն, պետք չի ամեն ինչ բարդացնել, լավ։ Դու ինձ համար միշտ էլ ցանկալի հյուր ես եղել ու կլինես։ Բայց ոչ այն աստիճանի, որ գայ ու մնայ։ Գնանք տանը խոսենք, հա։ Այ հիմա ուշադիր լսում եմ քեզ։ Ռուբեն, ես հասկացել եմ, որ մենք իրականում երբեք չենք կարող միասին լինել։ Ես քո հարցում սխալվել եմ։ Մենք չափից դուրս տարբեր մարդիկ ենք միասին լինելու համար։ Ու միշտ չի, որ ինքնազոհողությունը արդարացված է հանուն սիրո։ Էլեն, մենք երեխաներ չենք ու խնդրում եմ, պետք չի ամեն անգամ մեր զգացմունքներն մակարդակի վրա դնել, որ տպավորություն է ստեղծում, որ իրար ինչ-որ բան ենք պարտք։ Այդ ինչ որ եղել է մեր միջև,
Եղել է երկուսիս համաձայնությամբ։ Չէ, Ռուբեն, ինչ եղել է մեր մեջ, եղել է ընդհանրապես ինձ որոշմամբ։ Ես ինքս որոշեցի քեզ փրկել Անուշի բրեժից ու գնացի ընկերության բաժնետոմսերը։ Ես քեզ չհարցրեցի, արդյոք դու ուզում ես նրանից պաշտպանվել թե ոչ։ Ելեն, ես այդ ամենի համար քեզ միշտ շնորհակալ կլինեմ։ Բայց հասկացի, հիմա Ռուբեն, ամեն ինչ փոխվել է։ Հիմա ես էլ ընկերության գործերից գլուխ չեմ հանում։ Ու եթե այսպես շարունակվի, ինձ թվում է ես ընկերությունս ընկածման կհասցնեմ։ Մի խոսքով, ես որոշել եմ ընկերության բաժնետոմսերս վաճառեմ։ Ու մտածեցի հնարավոր է դու ցանկանաս գնել։ Ելեն, դու մենակ ես հարցը քննարկելու համար ես եկել։ Եվ այո, եւ ոչ, Ռուբեն։ Բացի այն, որ ես որոշել եմ վաճառել ընկերության բաժնետոմսերը, ես շատ եմ ուզում քեզ տեսնել։ Ես չեմ հավատում, որ այսքանից հետո դու նորից շարունակում ես սիրել Անուշին։ Ախր դու նրան այնքան վատություն ես արել։ Անուշը քեզ երբեք չի ների։ Ելեն, ես այդ ամենը շատ լավ հասկանում եմ։ Ու գիտեմ, որ Անուշը ամբողջ կյանքի ընթացքում իմ հանդեպ ցավ ու տառապանք ես գալու։ Ու դու դեռ շարունակում ես սիրել նրան։ Ելեն, լսի։ Զգացմունքը այնպիսի բան է, որ հնարավոր չի կառավարել։ Դա մեզնից անկախ է։ Ռուբեն, բայց դու չես էլ փորձում։ Խնդրում եմ, արի գնանք այստեղից։ Գնանք այնպիսի մի տեղ, որտեղ չկան հիշողություններ, որտեղ չկա Անուշ։ Ու մենք կարող ենք սկսել նոր կյանք, նոր էջից։ Ելեն, խնդրում եմ, հիմա ոչինչ մի պլանավորի, լավ։ Որովհետև լավ ես հասկանում, որ դա հնարավոր բան չի։ Բայց Ռուբեն։ Ելեն, ես չեմ ուզում քեզ ցավ պատճառել։ Ու չեմ ուզում քեզ ավելորդ հույս տալ։ Հաստորեն դու որոշել ես վերադառնալ նրա մոտ։ Ելեն, եթե Անուշն այն կինը, ով կոտրում է կհպարտությունը, կարող ես հանգիստ լինել։ Հա, ես սիրում եմ նրան ու սիրելու եմ ամբողջ կյանքիս ընթացքում, բայց կարող ես վստահ լինել, որ մենք երբեք միասին չենք լինելու, որովհետև ես կյանքի ընթացքում Անուշին ես շատ ցավ եմ պատճառել։ Բայց ես կյանքում կան բաներ, որ երբեք չեն մոռացվում։ Հասկանում ես, ես իր կյանքը ամեն օրը փորձել եմ դժողքի վերածել ու ոչնչացնել նրան։ Իսկ Անուշը այդ ամենը երբեք չի մոռանա ու ինձ չի ների։ Այսքան բան։ Այդ դեպքում մենք ինչի չեն կարող միասին լինել։ Ելեն, ուղղակի ուզում եմ մենակ մնալ։ Իմ ու քո բաժանությունը անխուսափելի է, հավատա։ Ելեն, դու անպայման գտնելու ես քո երկրորդ կեսին։ Գտնելու ես այն մեկին, ով քեզ կսիրի, ով արժանի կլինի քեզ։ Իսկ եթե մի օր ես զղջամ ու հասկանա, որ քո կարիքը շատ եմ զգում, ես քեզ կգտնեմ, հավատա։ Ելեն, ամեն ինչ լավ կլինի։ Հավատում ես ինձ։ Խնդրում եմ, չլացես։ Ամեն ինչ լավ լինի։ Իսկ հիմա առաջարկում եմ, արի գործերից խոսենք։ Արփի, պապ, Անուշ, Ալես, տեսար, որ ասում է ամեն ինչ լավ է լինելու։ Մենք քեզ շուտ կազատենք, դենց էլ եղավ, էլ քեզ ոչ մի վտանգ չի սպառնում։ Վերջապես բոլորից միասին ենք, ու էլ երբեք չենք բաժանվի։ Երբեք, Անուշ, էլ երբեք չենք բաժանվի։
Ճիշտ ժամանակնա զանգել տիկինեմային ու հայտնել ես լուրը։ Ուբեն, եթե համաձայն ես գնել բաժնետոմսերը, ես Աշոտին կասեմ զբաղվի փաստաթղթերով։ Այսուհետ նա կզբաղվի վաճառքի հարցերով։ Էլեն, հեչ պարտադիր չի ես գործին փաստաբան խառնել։ Գիտեմ, ուղղակի ես էլ չեմ կարող մնալ, ես պետք է գնեմ։ Էլեն, հասկանում եմ ամեն ինչ, բայց… Կներես, Ռուբեն, ուղղակի ես պետք է գնեմ։ Էլեն, մի րոպե խնդրում եմ։ Էլեն, ես գիտեմ, որ դու այն կանանցից ես, որ եթե մտքին ինչ-որ բան ա դնում, անպայման հասնում ա իր նպատակին։ Ու դրա համար խնդրում եմ, Անուշին չհետապնդես, հա, որովհետև դրանից ոչ դու կշահես, ոչ Անուշը։ Ռուբեն, ես Անուշի հետ ընթարվում եմ ուղղակի քո պատճառով։ Առավել ևս հիմա դրա պատճառն էլ չունես։ Ու եթե Անուշին հանգիստ թողնես, ավատը դու ինքդ էլ քեզ ավելի թեթև ու լավ կզգաս։ Ռուբեն, բայց… Ռուբեն! Ռուբեն… Բարևել են, դու էլ ես այստեղ։ Բարև ձեզ, տիկինեմա։ Ինչ է աղել, մամ։ Չես պատկերացնի ինչ է աղել տղես, նոր զանգեց եմ փաստաբան այն տղան, որ վարձել է ERP-ի գործով։ Ու ասեց, որ վերջին պահին մի հատ ինչ-որ երիտասարդ խոստովանել ա։ Մամ, ինչ երիտասարդ, ինչ ա խոստովանել։ Չգիտեմ ով, բայց ERP-ին չի սպանել այդ տղային, այդ Միկային։ ERP-ն ազատ ա։ Դե ուրեմն պետք է Անուշին ու Բաբկենին ասել դրա մասին։ Չէ, չէ, դրա կարիքը չկա, ԱՐՊ-ին հիմա նրանց հետ ա։ Չես պատկերացնի ինչ ուրախ եմ տղես։ Ամ սրանց իրամ նորություն չէր կարա լինել։ Հավալես։ Գործես իմ ու Արեգի գործն է, դու մի խառնը։ Ալի կասա ինչ աղել։ Դե ախպեր մեր կասկածակները ճիշտ դուրս եկան։ Մետ նորմալ բացատրի իմանամ ինչ աղել։ Դե ոս բացատրեմ ախպեր։ Մտա դասարան ու տեսա ոնց այս խելոքը երեխեքի պայուսակները քրքրում։ Սուտա ասում, սուտա ասում։ Սուտ եմ ասում, հա։ Բայց ինչ ասոս, դու լավ կիմանաս ես ուննա։ Ի՞նչ գործ ունի քո մոտ։ Էս Աննայի ժամն է, չէ՞։ Ես չգիտեմ, չգիտեմ, ես ոչ բան չգիտեմ։ Ո՞նց է քո մոտ հայտնվել։ Ես ոչ բան չեմ արել, ոչ բան չեմ վերցրել։ Տեսար Սոս ջան, իսկ դու ոչ մեկը ինձ չէիք հավատում։ Երեխաներ, բարև ձեզ։ Նստեք։ Արեք, ինչ ես անում այդտեղ։ Թղթերը ես հավաքում եմ։ Լավ, նստեք։ Սկսենք մեր դասը, ներկաբացական դասի վերջում կանեմ։ Անցյալ դասին գրել ենք շարադրություն ընկերության մասին, ճիշտ է։ Այո։ Ստուգել եք, ես լավ եմ գրել։ Այո, ընդհանուր բոլորն էլ լավ են գրել, բոլորի աշխատանքներից էլ գոհ եմ։ Բայց մի բան է ընկերության մասին վեհ մտքերը թղթին հանձնելը, իսկ մի այլ բան է իրական կյանքում լինել այդպիսին։
Ինչև է, կարծում եմ դուք լավ ընկերներ եք, բայց այսօր ուզում եմ խոսել Արեգի աշխատանքի մասին, կարելի է։ Այո, շնորհակալություն։ Ես ամբողջը չեմ կարդա, միայն մի քանի հատված, որ ինձ ավելի է դուր եկել։ Իմ դասարանում ես շատ ընկերներ ունեմ։ Նրանց ուշադրության և օգնության շնորհիվ ես կարողացա հաղթահարել շատ դժվարություններ դպրոցում։ Ընկերները ստիպեցին հավատալ ինքս իմ ուժերին ու շատ հաջողությունների հասնել։ Բայց ես չեմ հասկանում, ինչպես կարելի է ընկերություն անել և իրար հետ չխոսել միմյանց սխալների և թերությունների մասին։ Ընկերը նա չէ, ով խղճում է, այլ նա է, ով պատրաստ է քեզ ամեն պահի օգնելու։ Իսկական ընկերը պետք է նաև պատրաստ լինի ներել իր ընկերների սխալները։ Երբեմն ընկերը չիմանալով կարող է սխալ վարվել։ Ես հպարտ եմ, որ իմ դասարանում ունեմ լավ ընկերներ, ու հուսով եմ մի օր կիրականանա իմ երազանքը, ու ես իմ ընկերների հետ կբարձրանամ արագած լեռան գագաթը։ Արեգ ջան, կարծում եմ դու մի օր անպայման քո երազանքը կիրականացնես, ու ընկերներդ էլ հարցում կօգնեն քեզ, ճիշտ եմ երեխաներ։ Ուշադրություն, շատ վտանգավոր հանցագործ Լիլի Սանթրոսյանը շարունակում է մնալ հետախուզման մեջ։ Իրավապահ մարմիններին դեռ չի հաջողվել վնասազերծել նրան։ Քաղաքացիներին խնդրում ենք լինել աչալուրջ ու Լիլի Սանթրոսյանին ճանաչելու դեպքում անմիջապես հայտնել մոտակա ոստիկանական բաժանմունքը։ Տականքներ, մինչև հիմա չհասկացա, որ դուք Լիլիին բռնողը չեք։ Ոչինչ, քիչ մնաց, պառավ ջադու, քո ժամանակն ա գալի։ Ուլը շատ ես բոշմանելու ինձ ես օրը գցելու համար, ջադու։ Ահավոր վախենում եմ, խնդրում եմ էլի մամայիդ հետ ինձ մենակ չթողնես։ Հանգստացի, մաման քեզ ոչ մի բան էլ չի անի, այլ կտեսնես ամեն ինչ լավ լինել է։ Վայ մամ, ստեղ ես, մենք էլ եկանք, ոնց խոստացել էի։ Սառա ջան, մամասա, ծանոթացի, տիկին Սվետլանան, մամ, Սառանա։ Դուք երկուսը իմ կյանքի գլխավոր կանայք եք, ծանոթացեք, սիրեք, փայփայեք, սիրեք զմիմյանս։ Սառա։ Տղա ջան, այդ մենք չպիտի միմյանց փայփայենք, այդ դու պիտի մեզ փայփայես, որ մեզանից մեկն ու մեկիս հանկարծ չկորցնես։ Հասկացա մամ ջան, ես երկուսիդ էլ թագու նման եմ պահելու։ Թագուհին մեկն ա լինում։ Շատ վատ ա, որ միջև հիմա դրա մասին չգիտես, տղա ջան։ Մամ, դու կլինես մեր երկուսի թագուհին, Սառան էլ իմ։ Ես համաձայն եմ, Տիգրան ջան, շատ լավ բան ասեցիր։ Աղջիկ ջան, ես չգիտեմ դու ինչի հետ ես համաձայն, ինչի հետ ոչ, բայց մի բան լավ ունեցիր, իմ տղան քո դուդուկի տակ երբեք չի պարելու։ Մամ, բայց ես քեզ խնդրել էի, չէ։ Չէ, Տիկին Սվետլանա, ճիշտ ասած ես Տիգրանի մասին շատ ավելի մեծ կարծիք ունեմ, քան դուք։ Եվ հետո մի բան ասեմ, եթե Տիգրանը ձեր դուդուկի տակ չի պարել, իմ դուդուկի տակ հաստատ չի պարի։ Կապրենք կտեսնենք։ Մամ, ես ինչ վարվացի հետա գալի։ Վայ, ճաշը սա։ Լավ, հանգստացեք, ես հիմա ամեն ինչ կկարգավորեմ։ Մամ, ես հասկանում եմ, որ դու Լուսինեին սովորել էիր,
Ես հավատա Սարան վատ աղջիկ չի, մամ։ Վատ աղջիկ չի։ Երևում է լեզուն էլ շատ ճարտարա։ Ահա։ Հիժամա սիգնալ եմ կալ չեք լսում։ Դե այ հոպարջան, ինչ ես գորում, չեմ լսել։ Այդ զիբիլը որակաշներից ըդ հանես, կլսես։ Գնա ես տղուն շնորհակալություն հայտնի, որ կյանքը փրկեց։ Մյուս անգամ փոթ հանցնելուց կանես շպրտես այդ զիբիլները։ Ես ինձ արեք, հա, գիտեմ շատ վատ բան եմ արել, ներում ես ինձ։ Ճիշտ էլ կանես, որ չներես, ինչ ներելու բան եմ որ։ Ընկերները պետի իրար ներեն։ Բա ոնց, մենք ընկերներ ենք, չէ, իսկական ընկերներ։ Մի անհանգստացի Ռուբեն, իսկ Աշոտն էլ կզբաղվի Բաժնետ Օմսերի վաճառքի հարցով։ Էլեն, Արանենց ոնց ճիշտ ես գտնում, մենակ խնդրում եմ, ինձնից նեղանալ պետք չի, հա՞։ Ու եթե դու ուզես, մենք կարող ենք ընկերներ մնալ։ Էլեն ջան, արդեն գնում ես։ Հա, դիկին եմ, ամ։ Սպասի, միասին կճաշենք, գնաս հետո։ Չէ, շնորհակալ եմ, ուղղակի հետաձգելի գործեր ունեմ, պետք է գնամ։ Հեմա տատիկ, արդինի մորդին, դիկել այնց տեսնելու աղջիկս։